Բարև ձեզ, ես Ժանե Խաչիկյանն եմ, Սյունիքի մարզի Մեղրի համայնքի Մեղրի քաղաքից։ Հիմնադրել եմ Խաչաստուն Heritage Hotel-ը և ղեկավարում եմ Loft Մեղրի երիտասարդական կենտրոնը։ Պարոն Վարչապետ, ներկայումս Սյունիքի մարզում, մասնավորապես Մեղրիում, կառավարության և միջազգային գործընկերների, մասնավոր ընկերությունների, մեղրեցիների և բոլորիս կողմից հարավի զարգացման ու կայունացմանը միտված ակտիվ գործունեություն ենք ծավալում, ծրագրեր իրականացնում, որին զուգահեռ չեն դադարում քննարկումներն ու անհանգստությունները, ավելի կոնկրետ բանավոր խոսույթն այն մասին, որ Մեղրին շարունակում է մնալ ռիսկի տակ, որ անվտանգային հարցը դեռևս խնդրահարույց է։ Պարզագույն օրինակ է այն, որ Մեղրի ժամանելու ցանկություն ունեցող մեր հայրենակիցներն անգամ հարցնում են անվտանգության մասին, տեղեկատվության պակասում են կամ թերի ոչ ճիշտ պատկերացում, թե ինչ է կատարվում և կատարվելու Հայաստանի հարավում, ավելի կոնկրետ Մեղրիում։ Սա էական է նաև երիտասարդներին համայնքում պահելու և ներառականության ակտիվ փորձ կատարելու, ինչպես նաև ժողովրդական հարցի համատեքստում։ Խնդրում եմ նշեք, մենք մեղրեցիներս և Հայաստանի հարավը առհասարակ անվտանգային առումով ինչ սահմանում ունի։ Արդյոք որևէ վտանգ և ապակայունացման հավանականություն կա, թե ոչ։ Արդյոք բնականոն խաղաղ առօրյա պայմանները կարող են որևէ կերպով խաթարվել, թե սա միայն բանավոր խոսույթի և շրջանառվող որոշ լուրերի հետևանք արդյունք է։ Զարգացման և ներդրումային ինչ ծրագրերի մասին կարող եք արդեն հայտնել 2024 թվականի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար և գիտեք, այո, ես էլ եմ մտահոգված այն փաստից, որ օրինակ գիտենք, որ այդ թվում նաև որոշ միջազգային գործընկերներ երբեմն ասում են իրենց քաղաքացիներին խորհուրդ չեն տալիս գնալ հարավ և այլն, ինչը իհարկե բիզնեսի համար որոշակի դժվարություններ է ստեղծում, բայց մյուս կողմից ես պետք է արձանագրեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բազմամիլիարդ ծրագրեր է իրականացնում, գիտեք, ընդհանրապես ամբողջ Հանրապետությունում և Սյունիքի մարզում մասնավորապես, օրինակ ես վերջերս ես հաշվետվություն էի ուզել և վերջին 5 տարիներին մենք ամենամեծ ներդրումները անել ենք Սյունիքի մարզում, օրինակ բացի այն ես նկատի ունեմ կառավարության կողմից ուղիղ ծրագրերը, վերջին 5 տարում մենք 100 միլիարդ դրամից ավել ներդրումներ ենք արել ամենատարբեր հոդվածներով Սյունիքի մարզում։ Եվ հիմա օրինակ Մեղրիում ինչ կարևոր իրադարձություններ են տեղի ունենում։ Վերակառուցվում է Հայաստան-Իրան սահմանին գտնվող մաքսակետը։ Եվրամիության աջակցությամբ ժամանակակից մաքսակետ ենք մենք ընդեղ ստեղծում և դա շատ լուրջ աշխատատեղերի խթան է լինելու։ Վերջերս մենք ստորագրեցինք պայմանագիր, շուտով սկսվում է հյուսիս հարավ մայրուղու ագարակ քաջարան հատվածի կառուցումը։ Նաև գիտեք, որ Եվրամիությունը ներդրումների և տնտեսական պլանի շրջանակներում արդեն իսկ բավականի խոշոր հատկացումներ է արել Սյունիքի մարզի դիմակայունությունը բարձրացնելու համար։ Կապանում մենք արդեն իսկ գործարկել ենք օդանավակայանը, իհարկե պարբերականության, տեխնիկական հագեցվածության հետ կապված որոշակի խնդիրներ կան, որովհետև երբեմն չեղարկվում են թռիչները վատ եղանակի պատճառով։ Եվ ընդհանրապես Մեղրիում մենք բազմաթիվ սուբվենցիոն ծրագրեր ենք անում, մենք իրականացնում ենք այս պահին Սյունիքի մարզում 60 կրթահամալիրների կառուցման ծրագիրը և այնի և այսպես շարունակ։ Ես ինչի համար ենք մենք անում, հստակ քաղաքական ուղեր ցղելու համար, որ մենք Սյունիքի հետ կապված մեր բոլոր պլանները կապվում են ռազմավարական զարգացման, բարեկեցության, տնտեսական ակտիվության հետ և այլն և այսպես շարունակ։ Մենք հիմա ծրագիր ենք իրականացնում, որը հավասարաբար վերաբերվում է նաև Սյունիքի մարզին և Մեղրիին էլ է վերաբերվում այդ 15-16 միլիոն դրամի ծրագրերը, որ մենք մարդկանց
տալիս ենք, տրամադրում ենք, որպեսզի իրենք բնակարաններ, տներ կառուցեն իրենց համար։ Եվ ընդհանրապես ես նույնիսկ այդ կոնտեքստում չեմ ընդունում, որ Սյունիքի մարզը կամ Մեղրին Հայաստանից որևէ ձևով անջատենք։ Ես երբեմն դրա մեջ այդ միտումն եմ տենում, որ Սյունիքը անվտանգային խոցելի գոտի որպես սենց առանձնացնենք։ Ոչ, մենք չենք առանձնացնում, եւ Սյունիքի մարզի զարգացումը, բարեկեցությունը, անվտանգությունը մեր ամենօրյա աշխատանքի մեջ է։ Եվ էլի եմ ասում, իհարկե, այն անվտանգային խնդիրները, որ ունենք, այդ անվտանգային խնդիրները կան եւ Տավուշում, այդ անվտանգային խնդիրները տեսնում եք կան եւ Գեղարքունիքում, Արարատի մարզում, Վայոց ձորի մարզում, Սյունիքի մարզում, այդ անվտանգային խնդիրները կան եւ ակնհայտ են, բայց այդ անվտանգային խնդիրները պետք չի ոչ թերագնահատել, ոչ գերագնահատել։ Եվ այդ անվտանգային խնդիրների լուծելու համար է, որ մենք խաղության օրակարգն ենք որդեգրել եւ նաեւ միջազգային շատ ուժեղ, բավականին ուժեղ կոնսոլիդացիա ենք ապահովել Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, անկախության եւ ժողովրդավարության պաշտպանության շուրջ։ Ցավոք այսօր գիտեք, տեսեք, ես ուզում եմ շատ ուղիղ խոսենք մենք։ Այսօր տեսնում եք աշխարհում ինչ է կատարվում։ Այսօր բացարձակ անվտանգություն ցավոք սրտի երկրագնդի վրա գոյություն չունի։ Եվ մենք պետք է այս նոր միջավայրում հուսալի անվտանգային մեխանիզմներ ձևավորեն։ Եվ իմ համոզմունքը այն է, որ 100%-անոց անվտանգություն կարող է ապահովել միայն մեկ բան՝ տևական դե յուրե արձանագրված պարտադիր խաղաղությունը։ Եվ մենք հենց դա ենք ուզում ստանալ։ Մյուս մասով, իհարկե, մենք բոլոր տնտեսական, ֆինանսական լծակներով փորձ ենք անում իրականացնել Հայաստանի համաչափ տնտեսական զարգացումը, բայց մյուս կողմից ասեմ, Սյունիքի մարզը այսօր տնտեսական Մեղրին տնտեսապես ամենաակտիվ հատվածներից մեկն է, որովհետև մեր երկրի ներմուծման եւ արտահանման մի զգալի մասը հենց տեղի է ունենում Մեղրի անցակետով, եւ իհարկե մենք շահագրգռված ենք, եւ Միջալյոց խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը մենք ներկայացրել ենք եւ հույս ունեմ դուք տեղյակ եք դրա մասին, այդ թվում այդ նպատակը ունի ներկայացնելու Հայաստանի տրանսպորտային համակարգերի զարգացման տեսլականը, որը ուղիղ կապվում է նաև Մեղրիի հետ։ Որտեղ տեսեք, Մեղրիի անունը սկսած 1998 թվականից այդ կոնտեքստներում ցավոք շատ շոշափվել է։ Մենք հիմա ուզում ենք շատ հստակ պատասխան տալ այս հարցին։ Մենք ինչ ենք կարծում, Մեղրիով պետք է անցնի երկաթուղի, որը կկապի հյուսիսը, որը կկապի արևելքը արևմուտքին, այդ թվում Ադրբեջանը Նախճևանին եւ Թուրքիային, այդ թվում Մեղրին, Երասխին եւ Հայաստանի մնացած մասին, այդ թվում Հայաստանը միջազգային երկաթուղային ցանցին։ Այո, միանշանակ, եւ դա 100% համապատասխանում է մեր երկրի շահերին։ Այս է պատճառը, որ խաղաղության եւ խաղաղության խաչմերուկի 3 հիմնական սկզբունքներից մեկը վերաբերվում է կոմունիկացիաներին։ Մենք ասում ենք, որ կոմունիկացիաները պետք է բացվեն երկրների ինքնիշխանության, իրավազորության ներքո, հավասարության եւ փոխադարձության սկզբունքներով։ Ադրբեջանը կարող է օգտվել մեր երկաթուղուց Ադրբեջանի եւ Նախիջևանի կապի համար։ Այո, իհարկե կարող է։ Այն նույն սկզբունքներով, Հայաստանը կարող է օգտվել երկաթուղուց, ասենք օրինակ Մեղրի եւ Երասխի երկաթուղային կապի համար, այդ թվում Հայաստանի Հանրապետության բեռների եւ քաղաքացիների ու ուղևորների երկաթուղային տրանսպորտով տեղաշարժի համար։ Սա 100% համապատասխանում է Հայաստանի շահերին, որովհետև Հայաստանի ամենամեծ պրոբլեմներից մեկը բլոկադան է, որը շարունակվում է արդեն 30 տարի։ Եվ մենք հույս ունենք, որ խաղաղությամբ եւ խաղաղության խաչմերուկով կհաղթահարենք բլոկադան, մյուսներն էլ որոշ չափով կլուծեն իրենց խնդիրները, որովհետև տեն չին ու ժողովուրդ ժամանակակից աշխարհում, որ դու քո խնդիրները լուծես, ուրիշների խնդիրների լուծումն արգելակես։
Քաղաքության իմաստը հենց այդ է, որ բանաձևա գտնվում, որ միմյանց հնարավորություններից օգտվում են, բայց հավասարության, իրավազորության, սուվերենության եւ փոխադարձության սկզբունքի վրա։ Մենք ավելին ասենք, մենք ուզում ենք ավտոճանապարհներն էլ բացենք արևելքը արևմուտքի միացնող։ Այդ ավտոճանապարհներ կարող են անցնել Սյունիքի մարզով, մենք Խաղաղության Խաչմերուկ նախագծում ներկայացրել ենք, Արարատի մարզով, Վայոցձորի մարզով, Տավուշի մարզով։ Ավելին ասեմ, մենք հույս ունենք Խաղաղության Խաչմերուկ նախագծի շրջանակներում վերականգնել նաև Տավուշի մարզով, Տավուշի եւ Կոտայքի, Գեղարքունիքի եւ Կոտայքի մարզով անցնող երկաթուղին, մասնավորապես Հրազդանի Ջևան Կայանավան երկաթուղին, որը Խորհրդային Միության ժամանակներին վերջին տարիներին գործարկվեց 80-ականների վերջին շրջանում, բայց հետագայում դա դադարեց աշխատանքը եւ նաեւ սողանքների պատճառով շատ մեծ փլուզված հատվածներ կան։ Այո, եթե մենք տնտեսական զարգացում ենք ուզում, մենք պետք է գնանք այդ բոլոր ճանապարհներով, բայց 100%-անոց անվտանգություն, ինչպես մենք տեսանք, կարող է ապահովել մեն խաղաղությունը, եւ սա է պատճառը, որ մենք որթեգրում ենք խաղաղության օրակարգը։